Առավոտյան նիստին գալուց հիշեցի, որ վերջերս Նիկոլ Փաշինյանին գիրք չեմ բերել։ Հետս վերցրեցի թուրք պատմաբան Ուֆուկ Ուրասի «Հայկական հարցը և Հայաստանի պատմությունը», հայերի պատմությունը, որտեղ գրքի 70%-ը Դաշնակցության դեմ հազար տեսակ մեղադրանք է, հատկապես վերջին շրջանում ազգային ժողովում շատ Դաշնակցության դեմ են խոսում։ Հետո հիշեցի, որ լավ, որ մեկին տաս, էլի, բոլորը շատ հաճախ թուրքական թեզերով են, դրա համար այս գիրքը պահեմ ինձ։ Բայց նվեր տալու հետ կապված քիչ առաջ կոռուպցիայից խոսեցինք։ Կառավարության գործունեության քննարկման ժամանակ Նիկոլ Փաշինյանի թիկնազորի միջոցով փոխանցեցի նրան հսկայական թղթածրար։ Լրագրողական հետաքննությունների ժողովածու, որտեղ խոսվում էր այսօրվա կառավարության, այսօրվա իշխանության, տարբեր անհատների, տարբեր գործիչների, նախարար, պատգամավոր գործունեության հետ կապված անմեղության կանխավարկածը հարգելով ինչ որ հետաքննություններ, փաստական հետաքննություններ, չգիտեմ, կարդացել է Նիկոլ Փաշինյանը, թե չէ։ Օրինակ, դա կարդալուց հետո, օրինակ, կարող էր Հակոբ Սիմիդյանին ասել անմեղության կանխավարկած հարգելով։ Օրինակ, այդ ստադիոնի շինարարությունը Աբովյանի ոնց ա եղել, որ քո ընկերոջ հարևանի ֆիրման ա, որ առաջին անգամ այդ մեծ ծավալով ա։ Եվ բազմաթիվ, նայեք, ժողովրդական խոսք կա, որ ասում է, թղթով ամեն ինչ ճիշտ ա։ Մի անգամ Վլադիմիր Մովսիսյանին ասում են, այդ փողկապը ով ա կաշառք տվել, ասում է, այդտեղ, ասում է, ձերը նվեր ա, իմը կաշառք ա։ Եվ իրականում, գիտեք, նայեք, կարաք ասեք, այ օրինակ վերջերս սննդի անվտանգության տեսչության պետին բռնել ենք, մենք կոռուպցիայի դեմ պայքարում ենք, բայց ոնց է այդ պայքարը լինում, որ այդ պաշտոնյան բոլորին էլ հայտնի է, տարիներով տարբեր պաշտոնների գնում, որ գնաք կառավարություն, եթե գնաք, թե չէ այսօր օրվա կես աշխատանքային էլի կրթվելու դահլիճներում եք։ Արայք Հարությունյանին հարցրեք մի հատ, ձեր աշխատակազմի ղեկավար, արայք ոնց եղավ, որ այս տղային այտենց տարբեր պաշտոնների առաջադրեցին։ Որովհետև իրականում երբ որ վերջերս ֆանատ եմ դառել կառավարության նիստերը նայելու, որովհետև ամեն նիստի Նիկոլ Փաշինյանը մի ամբողջ ինքնախոստովանական ցուցմունք է տալիս, որ մենք չենք կարողանում աշխատել։ Նախագծերը հետ ենք տալիս, ռեկորդ ենք խփում համաշխարհային, նույն դասարանն ենք մնում, չենք կարում, հանձնարարություն տալիս եմ, չենք կատարում։ Հռետորական հարցին կպատասխանի, պատասխան ելույթով հանդես կգա Հայաստանի Հանրապետության Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, ձեր դիտարկումների համար, ձեր փոխանցած փաթեթը իհարկե դիտարկել եմ և արձանագրել եմ, որ դուք մինչև չարչարվում և պատրաստվում եք այդ փաթեթը ինձ Հայաստանի Հանրապետության Անվտանգության խորհրդի քարտուղարը ամեն ամիս, երբեմն ավելի հաճախ զեկուցում է գրավոր կարգով մամուլում հայտնված, հրապարակված բոլոր այն տեղեկությունները, որոնք վերաբերվում են կոռուպցիոն դեպքերին կամ որոնցում կասկած է արտահայտվում կոռուպցիոն դեպքերի վերաբերյալ։ Օրինակ, շատ լավ է, որ մենք արդեն հասել ենք այդ մակարդակի, հասկանում եք, մեզ համար արդեն ընկերոջ, հարևանի, հորեղբոր տղու բարեկամը արդեն կոռուպցիոն դեպք է։ Էլ չասեմ, որ այս դահլիճում հիմա նստած բոլոր մարդիկ և այն վերևի դահլիճում և վերևի և հիմա փողոցով քայլած բոլոր մարդիկ ընկերոջ, հարևանի, բարեկամի կամ ընկեր են, կամ քենակալ են, կամ խնամի են, կամ, այսինքն Հայաստանի ընդհանրապես այսպիսի մի հետազոտություն կա, նույնիսկ գլոբալ մակարդակով, որ աշխարհի ցանկացած մարդ աշխարհի այլ ցանկացած մարդու ճանաչում է 7, մաքսիմալ 7 մարդու միջոցով։ Այսինքն, ես ողջունում եմ ձեր ջանքերը և պարոն Դանիելյանի ջանքերն էլ եմ ողջունում։ Ես ձեզ կոչ եմ անում, որ ի վերջո, այո, որ լիարժեք և ամբողջական միանաք կոռուպցիայի դեմ մեր կողմից մղվող պայքարին և կոռուպցիայի մասին դուք բոլորդ գիտեք, որովհետև և հանրությունը գիտի, և այդ ամեն ինչը գիտի, որովհետև Հայաստանի Հանրապետությունը մամուլի ազատությամբ աշխարհում 34-րդ երկիրն է։ Հիմա ոչ մեկ մամուլի հրապարակումների համար ոչ մեկ բան խմբագրություններ չեն պայթացնում, լրագրողների չեն նստացնում, լրագրողների չեն սպանում եւ այդ ամեն ինչը դրա արդյունքն է։ Ինչ վերաբերվում է, էլ ինչ անդրադառնամ ձեր ելույթից, հարց ոնց որ չկար, չէ՞։ Գիրք, չգիտեմ, եթե բերել եք, շնորհակալ եմ, եթե չեք բերել, հաջորդ անգամ խնդրում եմ անպայման բերեք։ Արձագանք։ Ողորմի Վլադիմիր Մովսիսյանին էլի։ Մեկի համար նվերեր, մեկի համար կաշառք։ Նայեք։ Նկատի ունեք այդ գիրքը որպես կաշառք եք։ Չէ, կաշառք։ Թե որպես նվեր։ Չէ, չէ։ Բա որպես ինչ եք տալիս։ Չէ, ուրիշ բան եմ ասում։ Այդ դոկումենտով ամեն ինչ ճիշտ է, տարբերակն է։ Այսինքն արդեն լավ է, որ հասել ենք հարևանի բանի կասկածի։ Լսեք, 100 հոդված տպեց Անիֆի հետ կապված, Աննա Գրիգորյանի գործն եմ խփում։ Անիֆի հետ կապված այստեղ ասում եք անմեղության կանխավարկած։ Հա, անմեղության կանխավարկածը հասկացանք, բայց այդքան նյութ, որ հրապարակվել է, դրանից հետո այսպես չկմեղանալ։ Մինչ Արմեն Գրիգորյանի գործը ոնց որ անվտանգության խորհրդի քարտուղարություններ, թե հակակոռուպցիոնի մամուլի ծառայություն, որ ինքն է տալիս։ Հսկայական կառավարման համակարգ ունեք, թող ուրիշները տրամադրեն։ Շատ դրա համար շատ այս կառավարման համակարգը այսօրին է։ Շատ շնորհակալ եմ դիտարկման համար։ Արմեն Գրիգորյանը անվտանգության խորհրդի քարտուղար է եւ կոռուպցիան անվտանգային սպառնալիք է Հայաստանի Հանրապետության համար։ Որևէ այլ մեկնաբանություն ինձ համար ընդունելի չի։ Ինչ վերաբերում է Անիֆի հետ կապված հարցին, տիկին Գրիգորյանի գործին չեք խփում, իմ գործին եք խփում, որովհետև այն ինչ որ դուք գիտեք Անիֆի մասին, ուրեմն այդ ամեն ինչը գիտեք միայն այն բանի շնորհիվ, որ իմ հանձնարարությամբ տարբեր մարմինները ուսումնասիրել են եւ արել են բացահայտումներ։ Եւ ձեզ ավելին ասեմ, այսօր հրապարակում ա եղել, որ խոշորագույն ավիաընկերություններից մեկը Հայաստանում բազավորվում է եւ նոր 8 թե 9 ուղղություններով չվերթաբացում, ինչ կապ ունի սա պատմության հետ նախորդ շրջանի, ուղիղ ոչ մի կապ չունի։ Սա կապ ունի նրա հետ, որ մենք այդպես չարչարվելով, տանջվելով, սխալվելով ամեն ինչ արել ենք եւ անում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար էժան եւ մատչելի գներով ճամփորդելու համար։ Այո, այդ ճանապարհին սխալվել ենք, այդ ճանապարհին սխալվելու ենք, բայց կանգ չենք առնում, որովհետեւ ուզում ենք աշխարհը բացել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ եւ Հայաստանի Հանրապետությունը բացել աշխարհի քաղաքացիների առաջ։ Այո, դուք հիմա կարող եք ասել, որ բա այսքան, այնքան, էլի եմ ասում, այդ ոչ մի բան անպատասխան չի մնա, բայց այսօր, երբ որ Wizz Air ավիաընկերությունը տարածում է, որ մեր գները, բազային գները սկսելու են 29 եվրոյից եւ 8 ուղղություններով, 9 ուղղություններով 29 եվրոյով Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարողանալու է ճամփորդել, դա այդ թվում մեր սխալների, այդ սխալների ընթացքում մեր ձեռք բերած փորձի արդյունքն է, եւ ես, այո, շատ ուղիղ սրա մասին ասում եմ։ Ինչ վերաբերում է ընդհանրապես, ես ձեզ մի բան ասեմ, Հայաստանի իմ գործերից մեծագույնը, պարտականություններից մեծագույնը Հայաստանում առկա պրոբլեմների մեջ խորամուխ լինելն է։ Խորամուխ լինելը պրոբլեմների մեջ։ Եւ ես դա անում եմ, եւ ես դրա մասին խոսում եմ, եւ ես դրա մասին բարձրաձայնում եմ, որովհետեւ եթե մենք այդ պրոբլեմի արմատները, պրոբլեմների արմատները չգտնենք, մենք այդ պրոբլեմները երբեք չենք լուծի։ Շնորհակալ եմ։